Ողջույն, ես Դանին եմ, շրջանային կենտրոնի սպասարկման համակարգողն այստեղ, Սանիթաունում, Կալիֆոռնիա։ Այսօր ցանկանում եմ քննարկել HCBS-ի հիմնարար կանոնակարգի հինգերորդ դրույթը՝ օգնության և ծառայությունների ընտրություն։ Ինքդ պետք է որոշես, թե ովքեր են քեզ ծառայություններ մատուցողները։ Տանը կամ օրվա ընթացքում դու ես որոշում, թե ով պետք է քեզ օգնի։ Կարող ես նաև փոխել օգնականներիդ։ Սթիվենն ու Դեքսթերը դա սովորեցին կաղամբի սալատի, մի բաժակ ռամենի և գուցե նաև Քևին Քոսթների լավագույն ֆիլմի օրինակով։ Ողջույն, Դեքստեր, լանչդ պատրաստ է։ Շնորհակալություն, Մարշա։ Գիտեի, որ քեզանից լավ յոմեն կստացվի։ Լանտերմանի յոմենի անունն էլ էր Մարշա։ Հուսով եմ, ինձ միայն նրա համար չես ընտրել, որ անունս Մարշա է։ Ոչ, իհարկե ոչ, բայց դու շատ նման ես յոմենի դերասանուհուն՝ Զեյն Իթանին, Մարշա։ Վայ, ի՞նչ է սա։ Լանչ է։ Լանչին ես մի բաժակ հավի համով ռամեն եմ ուտում։ Ընկերս, դու ամեն օր հավի ռամեն չպետք է ուտես։ Չեմ ուտում, ճաշին ծովախեցգետնի համով ռամեն եմ ուտում։ Լավ, այսօր միասին նոր բան կփորձենք և կուտենք դրսում։ Դրսում։ Աչքերդ կարող են խաբել քեզ։ Փակիր դրանք եւ ուժ գործադրիր։ Աչքերս փակեմ, դու վստահ ես, որ գիտես սոֆթբոլ խաղալ։ Այո, ես միլիոն անգամ տեսել եմ Field of Dreams-ում։ Եթե ցանկանաս, կստացվի։ Ինչ ցանկանամ, ինչը կստացվի։ Դու ինձ սպանում ես, փոքրիկ։ Դա էլ ուրիշ կինո է։ Սպասիր, ասա որ տեսել ես Սանդլոթը։ Ես կինոթատրոնում չեմ ապրում։ Է, հետ ես մնում։ Արի ընդմիջումը անենք ու մի բան ուտենք։ Հանուն Ջեդայ, ուտելու ժամն է։ Այո, այո, այո։ Չեմ կարող սա ուտել, ես մարզվում եմ։ Դե ուրեմն արի ներս մտնենք ու վերցնենք այն, ինչ կարող ես ուտել։ Վերցնում ենք բաժակն ու լցնում ենք ջուր, դնում վառարանի մեջ եւ պատրաստ է։ 1, 2, 3։ Ահա եւ վերջ, սա քեզ կպահի մինչեւ Նովան վերադառնա։ Հեյ, ընկերս, կուզես նախաճաշերով փոխվենք։ Դա ընդունելի է։ Բախտդ բերել է, որ Մարշա ունես։ Նրա սալատները հրաշալի են։ Դու էլ ես բախտավոր։ Լուկասը տիրապետում է ռամեն պատրաստելու առեղծվածային արվեստին։ Հա, բայց նա գնդակ բռնել չի կարողանում։ Լավ, բայց նա գոնե չի ստիպում քեզ դուրս գնալ։ Տղաներ, մենք ախր այստեղ ենք, հենց ձեր դիմաց։ Պետք է փոխանակվենք։ Լանչերով։ Արդեն արեցինք։ Ոչ, մենք պետք է փոխանակենք մեր օգնականներին։ Նովա։ Օ, ողջույն ընկերներ։ Յուպիտերի թռչող օղակներ։ Աստված իմ, ուշադիր։ Իսկ դու գիտես, թե բլրկ-բլարկները ինչ կասեին։ Բլարկ, բլարկ։ Պարզապես աչքդ գնդակին պահիր։ Հոմրան։ Վստահ ես, որ նախկինում երբեք սոֆթբոլ չես խաղացել։ Հա, եւ քեզ հետ մարզվելն ինձ դուր է գալիս։ Դու իսկական տաղանդ ես, ընկերս։ Շնորհակալություն, Սթիվեն։ Մի բան կուտես։ Հաստատ։ Սթիվենն ու Դեքսթերը հրաժեշտ տվեցին իրենց հրաշալի օգնականներին։ Բոլորն իրավունք ունեն ընտրելու, թե ով պետք է իրենց ծառայություններ մատուցի կամ օգնի։ Հիշիր, քեզ օգնող թիմը ձգտում է ամբողջովին կենտրոնանալ անձի վրա, եւ կենտրոնում գտնվող այդ անձը հենց դու ես։